երկու փուշ են, չէ՞։ Թամանչայում ենք, այսօր փորձելու ենք ուտեստներ, որոնք կարելի է վայելել երևանյան երեկոներին։ Երեկոյան նախընտրում եմ պանրխաշ։ Խրխրթան։ Զգացել եք, չէ՞, ինչքան եմ սիրում ես պանրխաշը։ Որակ է բացում։ Պեղանի մեր ավելի լիարժեք դարձնելու համար պարզ ու թարմ հաց պանիր փռում լոլիկով։ Թոնրում թխված է ու մի հատ էլ հետո փուռն է մտնում պանրի հետ միասին։ Դե մենակ իմ սիրած աղցանը չի, ձեր սիրած աղցանն է։ Վարի մսով, սմբուկով աղցան, նռով, պոպոկներով, պիտակ գինի, խորովածի փոքր սեթ։ Իմ սիրելի խոզի մատիկները, յուղոտ, նյութեղ, ոսկեզօծ կարտոֆիլի պլեջ, խոզի պապուկ, նախատեսած է մոտավորապես 3-4 հոգու համար։ Հավիկների միսիկներ էլ, խոզի մատի պուճուր ախպերն է, ֆիլե լատավար, կատարյալ համադրություն։ Կոխիկներ էլ կան, երեկոյան խորհուրդ չեմ տա, բայց թփով տոլմա, ոտդ գցում ես ոտի, տոլման վերցնում ես ու գինին խմում ես։ Սխտոր մածունով։ Վախ, յուղ, թեղ, պուպուշ են, չէ՞։ Տապակա արմավիր, բարի մսով, լոլիկ, սմբուկ, խրխրթան սոխիկներ։ Պարային երեկոն զգալու համար բերաններս արծաթենք։ Հաց, պանիր, կանաչի։ Համեցեք Քամանչա կամ պատվիրեք առաքում վայելելու երևանյան երեկոները։